Maar eventjes, zie je daar, dat is er, als er oorlog wordt, dat klinkt wie Noordtem, die heeft hem een woord, wat je mengen galoen, als er woord, naar kinderen er, Baron Derogatian, Andreas Derogatian, ik spesek. Masum, jumri masumen ashte, da në shana kuma voç lav, voç vat. Հայաստանի մեջ դարը շատ լսած եմ այս արդարությունը սենց որ մնա լավա, բայց ըստ երևույթին սենց չէր մնար։ Այսօր նշում ունենք, պարոն Դերուգասյան, մենք այս խնդիրը ունենք Հայաստանի մեջ, այսօր ժողովրդին հետ ես որ կփորձեմ շփվել, միշտ այս հարցումը գա, լավ, մենք օրվա վարչապետեն թշկո ենք, բայց ով է գալու։ Մենք այսօր լուրջ խնդիրը առջևենք, պաստորեն այն ուժերը, որ նախկիններուն ընդդիմադիր են չեն նման, օրինակ մարդուկ ծանոթ է այսօր ես ծերծեցի դուք նախկիններ մոտեն գալանավորվեցիք, այսինքն ընդդիմադիր էի։ Սակայն այսօր դաղավին այդ ուժերը, որ նախկիններուն ընդդիմադիր էին, իրենց մեծ եղած ներկայությունը դաղավին չեն փաստած գետնի վրա։ Ինչպես պետք է ներ, որ ժողովուրդը համոզվի, որ ոչ, այս շարժումը, որ գա նախկիններու անպայման պայման չէ, որ նախկին ռեժիմը պիտի գա, այսինքն նախկին նախագահ Քոչարյանը կամ հանրապետականները պիտի գան։ Մենք խնդիր ունենք ժողովրդին համոզվելու, որ գան այլ ու երեք ուժեր։ Ինչ պետք է ներ, որ ժողովուրդը այդ իրականությունը տեսնե։ Ես այսօրվա իրավիճակին նայում եմ այսպես. Ժողովրդի ընտրությունը 21 թվականի հունիսին ընտրություններում եղել է սխալ։ Կյանքը ապացուցեց դա։ Եվ Միանշանակ։ արտահերթ խորհրդարանական ընտրությունները անհրաժեշտություն են։ Ես եւ մեր կուսակցությունը օժանդակում ենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին, բայց չենք օժանդակում խորհրդարանական ընդդիմության կողմից անվստահություն հայտնելու այդ գործընթացին, որովհետև սահմանադրությունը ենթադրում է, որ իրենք պիտի առաջարկեն վարչապետի թեկնածու այդ դեպքում, և գտնում ենք, որ դա մի կերտ իրադրություն պիտի ստեղծի իրականում, երբ խորհրդարանում քաղաքացիական պայմանագիրը շարունակում է մնալ իշխող ուժ, Գիտակից։ գերիշխող ուժ, լինի ինչ որ կառավարություն, լինեն ինչ որ ժողովրդի թիկունքում պայմանավորվածություններ եւ այլն եւ այլն։ Նման դասավորությունը քաղաքական մենք ունեցել ենք 18 թվականի մայիս 8-ից մինչև դեկտեմբերի 18 թվականի 2-ը, երբ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը ժառանգեց, կարելի է ասել, կամ ստացավ հանրապետական կուսակցությունից։ Եվ մեր պահանջն է, որ մենք առաջարկը, ավելի ճիշտ, որովհետև մենք Բագրատ Սրբազանին պահանջներ չենք ներկայացնում, բայց հրապարակային ներկայացրել ենք, ես իմ ելույթներում ասել եմ, որ գտնում ենք, որ պիտի լինեն արտահերթ ընտրություններ։ Արտահերթ ընտրություններ նշանակում է, որ վարչապետի հրաժարականը չի ենթադրում, որ որևէ մեկ նոր վարչապետ ընտրվի, այլ պիտի խորհրդարանը այդ դեպքում ծրվի և նոր ընտրություններ նշանակվեն։ Այդ ամբողջ գործընթացը մի 50-60 օր պիտի լինի։ Մեր գնահատմամբ այդ ընտրությունների անցկացման պատասխանատվության հետ կապված մենք տեսնում ենք Բարույր Հայրիկյանին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որպես նախագահ, և գտնում ենք, որ այսօր Հայաստանում ինքն է այն մարդը, ով կարող է ընտրական համակարգի նկատմամբ վստահություն ապահովել բոլորին, հաշվի առնելով այդ մարդու հավատարիմ լինելը ժողովրդավարությանը և ժողովրդավարության սկզբունքներին։ Չվերաբերվում է, որ վարչական ռեսուրսը ընտրությունների ընթացքում, այդ ընտրությունների ընթացքում չօգտագործվի, չկիրառվի, դրանում տեսնում ենք Բագրատ Սրբազանի մեծագույն դերակատարությունը որպես հանրային խորհրդի ղեկավար, հանրային խորհրդի նախագահ, այդպիսի մարմին սահմանադրությամբ գոյություն ունի, սակայն Նիկոլ Փաշինյանը դա սահմանադրությանի հակառակ լուծարեց ըստ էության, զրկեց ռեսուրսներից, և այդ մարմինը Սիոպա Սաֆարյանի այսպես հեռանալուց հետո այլևս չի գործում։ Մենք գտնում ենք, որ այսպես հույս դնել, որ հիմա կարելի է այնպիսի կառավարություն ձևավորել, որը անցումային պայմաններ Այո։ կստեղծի, և այլն, ժամանակը անցել է, և ամենաճիշտն է, որ հանրային խորհուրդը կառավարության վրա ունենա հսկողություն,
հեղինակության հաշվին, հանրային հեղինակության հաշվին, իսկ կառավարության տեղակալները Փաշինյանի, մեկը Մհեր Գրիգորյանն է այսօր, մեկը Տիգրան Խաչատրյանը, իրենք այդ 60 օրվա ընթացքում այդպիսի հեղինակավոր գործիչներ չեն, որ և իրար հետ հակասական դիրքերում են իրականում գտնվում քաղաքական առումով, որ կարողանան միասնական վարչական ռեսուրսը ծառայեցնել այս կամ այն քաղաքական ուժի օգտին։ Մեր կարծիքով նման դասավորությունը հնարավորություն կտա ժողովրդին ընտրել, ով պիտի լինի վարչապետ։ Մենք տեսնում ենք, որ Բագրատ Սրբազանը, չգիտեմ դա ում խորհուրդն էր, բայց գնաց այն ճանապարհով, որ առաջի օրը առաջի հանրահավաքին երկու պահանջ ներկայացրեց։ Մի պահանջ ներկայացրեց վարչապետին հեռանալ, այո, ինչպես ասեցի, մենք ողջունում ենք և օժանդակում ենք այդ պահանջը, մյուս պահանջը ներկայացրեց խորհրդարանական ընդդիմությանը անվստահություն հայտնել վարչապետին, և ընկավ կրակը մեր կարծիքով Բագրատ Սրբազանը այդ պահանջի պատճառով, որովհետև արդեն հեսա կլինի արդեն մի շաբաթ, ինչ Երևանում բողոքները ընթանում են, բայց շարժումը դոփում է տեղում, որովհետև այդ անվստահությունն էլ տեսնում ենք, որ խորհրդարանական ընդդիմությունը չի կարող ձևակերպել։ Իրենք ունեն Հայաստան դաշինքը 29 պատգամավոր, պատիվ ունեմ դաշինքը, դե անվանում են այդպես, բայց իրականում Հայաստան դաշինքից դուրս եկան Վահե Կարապետյանի այդ կուսակցության կողմնակիցները, մնաց դաշնակցությունը ստեյության և Լևոն Քոչարյան, իսկ պատիվ ունեմ դաշինքից Վանեցյանի կուսակցությունը դուրս եկավ, մնաց հանրապետական կուսակցությունը։ Ըստ էության այդ երկու կուսակցությունները այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ չեն կարա այնպիսի վարչապետի թեկնածու առաջադրեն, որը որ հանրության համար ինչ-որ մի բան հաղորդի և մոբիլիզացիայի այսպես դառնա կենտրոն։ Այդ առումով համարում ենք, որ դա ճիշտ քայլ չէր, այդ քայլը հարկավոր է ուղղել, պահանջը հարկավոր է հստակեցնել, բավական ժամանակ է անցել, որպեսզի արձանագրել անզորությունը խորհրդարանական ուժերի և պահանջը շտկել, դնել պահանջ արտահերտ ընտրությունների հիմա և այսպես ասած թողնել ժողովրդին ընտրության հարց։ Մեր կարծիքով Հայաստանում այսօր կարևորագույն հարցն է, որը որ այո միավորում է բոլորին, բոլոր ազնիվ քաղաքական ուժերին և ոչ ազնիվի դեպ, նա Փաշինյանի հրաժարականն է, քանի որ տեսանելի է, որ ինքը արդեն բացահայտ կանգնեց նաև ցեղասպանության ժխտման ճանապարհին, և մենք աննախադեպ ելույթ լսեցինք ապրիլի 24-ին, որը որ արիր չէր, որը որ որևէ մի հայ պետական գործ չի, նման ելույթ կարող էինք լսել մեր ոչ բարեկամ կամ թշնամի պետություններում գործիչներից, դա սովորական կլիներ, բայց Հայաստանում դա անընդունելի բան էր, և տեսանք, որ միջազգային կազմակերպությունը, Լեմկինի ինստիտուտը, որ մասնագիտական կազմակերպություն է, սուրը քննադատության ենթարկեց այդ ելույթը, և մատնացույց արեց, որ ցեղասպանության ժխտողությունը, ժխտողական դիրքերում կանգնած վարչապետը պիտի փոխի իր դիրքորոշումը շուտապույտ, հակառակ դեպքում դա նույնիսկ կարող է դիտվել որպես կոնվենցիայի խախտում Հայաստանի կողմից, որը որ այն պայմաններում, երբ ԱՄՆ-ի նախագահն է ճանաչում ցեղասպանությունը, ԱՄՆ-ն է հստակություն մտցնում այդ հարցի մեջ, ցեղասպանության հարցը հիմա Բրիտանիայի խորհրդարանում է գտնվում ճանաչման հարցը, եւ այլն եւ այլն, նման քաղաքական պայմաններում նման պահվածքը Հայաստանի ղեկավարների շատ բաների մասին է խոսում։ Իմ գնահատականը այն է, որ դա բացահայտում է Թուրքիայի
ազդեցության գործակալ լինելու հանգամանքը Նիկոլ Փաշինյանի, որը որ ժողովուրդը այդքան քաղաքագիտական, այսպես ասած, մակարդակ չունենալով հաճախ պարզապես անվանում է դավաճան, եւ այդ խոսքի մեջ, այսպես ասած, ամփոփում է ողջ քաղաքականությունը, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում վերջի տարիներին վարում էր։ Մեր կարծիքով այդ մասով այո, բոլորը, եւ ազնիվ եւ ոչ ազնիվ քաղաքական գործիչները, իսկ ոչ ազնիվ ես համարում եմ առաջնահերթ նրանց, ովքեր որ ի թիվս այլ նպատակների ունեն, երկու նպատակ։ Առաջինը ապօրինի սեփականությունը Հայաստանում պաշտպանել, այն ինչը որ տարիների ընթացքում անարդար ճանապարհով ձեռք է բերվել, դա թողնել իր տիրապետողներին։ Երկրորդ ցանկությունը պահպանել Հայաստանը Ռուսաստանի ազդեցության տարածքում, այսինքն անհետևանք թողնել Ռուսաստանի քաղաքականությունը Արցախի հանդեպ, որը աննախադեպ է նաև հայ-ռուսական հարաբերությունների համար, որովհետև սառնասրտորեն ըստ էության արդեն պարզ է բոլորին, որ Ռուսաստանը որոշում կայացրեց ընդդեմ Արցախի հայերի, որոշեց նրանց բնաջնջել կամ դուրս բերել հայրենիքից եւ բոլոր քայլերը, որոնք որ տեղի ունեցան, թե հարձակումը 20 թվականի Արցախի վրա Ադրբեջանի կողմից, թե շրջափակումը 22 թվականից մեկնարկած դեկտեմբերից, թե Արցախի հանրապետության լուծարումը, այդ բոլոր որոշումները որոշումներին Ռուսաստանը աջակից է եղել։ Եթե չասենք, որ դա հենց իր ընդունած որոշումներն էին, այդպես կործել։ Եվ նման պայմաններում հայ ժողովուրդը պիտի բաց աչքերով նայի այդ վտանգավոր քաղաքականության վրա եւ հասկանա, որ պետությունը, որ իր ինչ ներքին արտաքին պատճառներով այդպիսի դիրք որոշում ունի մեր նկատմամբ, պետությունը, որը ագրեսոր է այսօր միջազգային հանրության դեմ է դուրս եկել եւ իր հետ միասին իր դաշնակիցներին դրեց շատ ծանր իրավիճակի մեջ, այդպիսի պետությունը մեզ այդ երկու պատճառաբանությամբ, մեկը վերաբերվում է Ռուսաստանին առհասարակ որպես միջազգային կարգի խախտող պետությանը, մյուսը վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության ղեկավարության ստոր վերաբերմունքին կոնկրետ մեր ժողովրդի նկատմամբ, այդ պետության հետ մեր դաշնակից հարաբերությունները պետք է ավարտվեն։ Մեզ տարիներ շարունակ ասում էին, որ Ռուսաստանը ոնց ուզի կվարվի Հայաստանի հետ, որովհետև Հայաստանը շանս չունի, այլ ընտրանք չունի, չի կարող Եվրոմիություն մտնել, կոնֆլիկտ ունի, Եվրոմիությունը ստանդարտ ուներ, որ պետությունները, որոնք որ կոնֆլիկտ ունեն, չեն կարող մտնել Եվրոմիության կազմ։ Դա օգտագործվում էր մեր ժողովրդին որպես փաստարկ, ինչու մենք պիտի մեր ճակատագիրը ընդունենք հնուհնազանդ եւ այլ։ Այսօր մենք իրավիճակը փոխվել է եւ արտահերթ ընտրությունների դեպքում մենք պնդելու ենք, որ գլխավոր հարցը արտաքին քաղաքականության դաշնակիցների փոփոխությունն է։ Հայաստանին հարկավոր է դաշնակից ունենալ։ Մենք մեծ կորուստներ կրեցինք 20 թվականի պատերազմում, ռազմական մեր ուժը պակասեց եւ այսօր դրա վերականգնման անհրաժեշտությունը թելադրում է և Եվրոմիության և ԱՄՆ-ի հետ ունենալ համագործակցություն, մեր բանակը վերականգնելու, մեր տնտեսության կախվածությունը Ռուսաստանից նվազեցնելու, և այդ առաջարկները ըստ էության կան հրապարակային, մենք դա տեսանք։ Այո։ Երկրորդը, հարկավոր է շարունակել այն հավատարի մնալ այն արժեքներին, որ 18 թվականի հեղափոխությունը առաջ բերեց։ Դա Հայաստանում կոռուպցիոն ռեժիմի իսպար վերացումն է։ Կոռուպցիոն ռեժիմի ընթացքում, ժամանակահատվածում ապօրինի ձեռք բերված սեփականության ժողովրդին վերադարձն է։ Սա ևս երկրորդ շատ կարևոր հայ ժողովրդի համար հարց է, ինչի պատճառով հայ ժողովուրդը մեծամասնությունը վատ են վերաբերվում խորհրդարանական ընդդիմության, թե Հայաստան Դաշինքին, որին որ գլխավորեց Քոչարյան Ռոբերտը, թե Սերժ Սարգսյանի կուսակցապետ պետության տակ գտնվող հանրապետական կուսակցությանը, թե դրանց հարակից այլ կուսակցություններին։ Այդ հանգամանքը
իրականում ոչ թե այդպես սիրողական բան է, այլ մարդկանց արդարության, անարդարության ճշգրիտ զգացմունքի դրսևորումն է, եւ մարդիկ հասկանում են, որ այլևս այդ վերադարձ կոռուպցիոն կարգերին չպետք է լինի։ Եվ շատերը հիասթափված են Նիկոլ Փաշինյանից, նրանք ովքեր որ 18 թվականին ակտիվ աջակցում էին Իմ քայլը Դաշինքին, աջակցում էին նույնիսկ 21 թվականին քաղաքացիական պայմանագրին, որպեսզի Քոչարյանը չդառնա երկրի վարչապետ, իրականում այս տարիների ընթացքում մեծ հիասթափություն ապրեցին, եւ Հայաստանի Արցախի նկատմամբ այդ քաղաքականության արդյունքում եւ կոռուպցիայի դեմ պայքարի այդ շատ զուսպ, այսպես ասած, արդյունքների հետ կապված։ Այս երկու հարցը հատկանշական է մարդկանց համար եւ լինելու է, այսպես ասած, իրենք դա այդպիսի հարցեր են, որոնք որ իսկապես ընտրությամբ պիտի ժողովուրդը մանդատ տա այն քաղաքական ուժին, ու մեջ տեսնում է ներուժ, թե արտաքին քաղաքականությունը Հայաստանի արմատապես փոխել, Հայաստանը տանել, դնել Եվրոմիության անդամ դառնալու ճանապարհին, եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները բերել այսպես ճիշտ այն ուղու վրա, որ այն պիտի լինի, եւ ոչ ավել։ Խոսք չի գնում ճշնամական հարաբերությունների մասին, բայց որևէ բարեկամության մասին այսքանից հետո խոսք լինել ակնհայտ է, որ չի կարող։ Թեպետ եւ 1 միլիոն մարդ Հայաստանից ապրում են Ռուսաստանում, դա էլ է գործոն, որը պետք է հաշվի առնել։ Այնուամենայնիվ 1 միլիոնի համար, 3 միլիոնի համար ասել, որ 120,000-ին զոհաբերենք եւ լուր մնանք, դա էլ անվարոյական դիրքորոշում է, կարծում եմ, յուրաքանչյուր ազգի համաձայն։ Այսինքն գլխավոր ընտրությունը, որ պետք է ժողովուրդը անի, իմ կարծիքով մեր այդ ռուսամետ ուժերը, որոնք որ գտնում են, որ ճիշտ է Ռուսաստանի հետ մնալ, նույնիսկ Մագրատ Սրբազանի կողքի այդ գործիչները ծրագիր ներկայացրեցին 3 օր առաջ, որ իրենք գտնում են, որ պետք է բարելավել դա եղած դաշնակիցների հետ հարաբերությունները եւ կտրուկ փոփոխություններ չանել, այսինքն նկատի ունեին չընդունել այդ որոշումները դեպի Եվրոմիություն գնալ, ԱՄՆ-ի հետ ռազմավարական համագործակցություն ունենալ։ Այդ մարդիկ, եթե ազնիվ լինեն իրենք իրենց առջև եւ ժողովրդի առջև, պիտի ասեն, որ եկեք սпасենք մինչեւ պատերազմի ավարտը Ուկրաինայում, որովհետեւ դրանից շատ բան է կախված եւ ռուսամետ ուժերի դիրքորոշման մեջ։ Իրենք էլ չեն կարող այսօր ունենալ այսպես, ու կարող են տեսակետ ունենալ, թե ինչպես կվերջանա այդ պատերազմը, բայց մի բան է տեսակետ ունենալ, մի բան է փաստ, եւ քաղաքականությունը չի կարող կառուցվել այդպիսի դրույթի վրա, որ եկեք սпасենք, տենանք ինչով կավարտվի, հետո այսպես կամ այնպես կշարժվենք եւ այլն։ Այսինքն այդ ռուսամետությունը ըստ իս նույնպես պայմանների եւ ժամկետների հետ է կապված, որովհետեւ Ռուսաստանը կոնկրետ մի իրավիճակում է գտնվում, աշխարհի դեմ պայքար է տանում։ Ռուսաստանի առաջատար ձեռնարկությունը Գազպրոմ ընկերությունը, որը որ սնուցում է պետությունը, այս տարի սնանք դարձավ, ունի 6 միլիարդ դոլարի չափով պարտքեր, վնասներ, եւ ըստ էության այն պայմաններում, որում Ռուսաստանը գտնվում է այսօր, այդ պետության այսպես ասած վիճակը խնդրահարույց է։ Քաղաքականություն կապել Հայաստանի ճակատագիրը այդ պետության ապագայից, նույնպես ես գնահատում եմ ոչ պատասխանատու վերաբերմունք մեր ժողովրդի նկատմամբ։ Միգուցե եւ այն փաստաթղթերը, որ բայց այստեղ հարց մը գա, հիմա ես ծեր դիրքորոշումը լավ հասկացա, որ արեմ մտամետ եք։ Սակայն ոչ, ես հայամետ եմ։ Այո, հասկացին եմ, ես մենզ այսօր կյանքը թելադրում է։ Տերևի արեմուտ, Հայաստան տերևի արեմուտ։ Այսօրվա իշխանություն կարոզները, ես եթե լսեմ, ես Էշմիածի մեզ հավատացեք, որ իշխանությունը դաղամին շատ ամուր է իր հակաարշավ կարոզչության մեջ, դաղամին շատ ջարմիկ եւ շատ խորամանկ է
Եվ որոշ հատված մի կան, որ Հայաստանի մեջ բաժանում իր կարողությունը շատ արդյունավետ կասկածել իրենց վրա։ Եվ այսօրվա այս տեսախցությունը գալի որ որտեղ որտեղ իշխանությունը պիտի Հայաստանը ձերբազատեն Ռուսաստանին եւ Դանիան եւ արեմուտ այս բոլորը դերեր ունենա։ Մենք իբր ինտիմություն ինչ պետք է ենք որ ժողովրդին հասկացնենք որ այդ ուժի մեջ այդ բոլորը չէ որ ռուսերը օրինակ համար փեվերը որ իր դիկաբեր ունին հավոր արշավի դակ է որ ինքը դեսեք ռուսական գոմ կնած ես քեզ բանին գյուղ չարացնեմ վստահ եմ որ նույնը ձեր մասին գասեմ վստահ եմ որ ձեր ռուսական մասին նույնը գսվի եւ գան արտախորտակ այսպիսի արևմտամետ ուժեր որոնք ընդառաջ չեն կարող որովհետեւ ես անցնամ ես ճանաչնամ ամիսի ռուսական ուժեր ռուսամետ ուժեր սպիրկի մեջ որ Ռուսաստանը ոնով երթուն գնային եւ այսօր Փաշինյանին նա Վարշավետ Փաշինյանին շուրջ են։ Ինչպես պետք է համոզել որ կան այլ ուժեր եւ պայման չէ որ ժողովուրդը այսինքն մեկ չէ դեսնե Փաշինյանի բար արեմդամետ որովհետեւ իր բոլոր քաղաքականությունը նախ ռուսամետ էր վեր տարվա մեջ։ Գործնականով Փաշինյանը ինքը հաստատում է, որ ինքը ըստ էության ոչ ռուսամետ է, ոչ եվրոպամետ, թուրքամետ է այսօրվա ուրով։ Եվ եթե մենք խոսում ենք ժողովրդի ընտրության մասին, ապա այդ ընտրությունները երեքն են։ Առաջինը, ինչպես ասեցի, գնալ Եվրոմիության կազմ։ Երկրորդը՝ մնալ Ռուսաստանի հետ, տեսնել պատերազմը ինչով կավարտվի։ Երրորդ ճանապարհը Փաշինյանի այսօրվա ճանապարհն է, եւ ինքը դա չի թաքցնում, արդեն բաց ներկայացնում է գնալ դեպի Անկարա։ Երեք գումարած երեք բանաձևի ներքո իրա վերջի ասուլիսում ինքը նկարագրեց թե արտաքին քաղաքականությունը, թե ներքին քաղաքականությունը, թե սահմանադրության տեսլականը, թե ազգային արժեքների վերաբերյալ պատկերացումը, այն ամենը, ինչը որ կարելի է ասել այսօրվա օրով արդեն համարել, որ դա իրա ղեկավարած կուսակցության գաղափարախոսությունն է։ Մինչև այդ իրենք պնդում էին, որ այդպիսի ընդգծված գաղափարախոսություն չունեն, Իզմեր ամեն չունի։ ինչին կողմ են և որևէ իզմի տակ չեն մտնում, այսօր դիմակը այդ հանվեց և իրենք ըստ էության առաջի պատմության մեջ կարելի է ասել այս վերջի 100 տարվա թուրքամետ կուսակցությունն են Հայաստանի քաղաքական դաշտում։ Բոլորս հասկանում ենք, որ եթե իրենք այդ կարգախոսներով հանդես գային 18 թվականին կամ դրանից առաջ հանդես գային 21 թվականին, իրենք սկի մի մանդատ էլ չէին ունենա ազգային ժողովում, և Ոչ մի այլ։ խորամանկությունը կայանում էր նրանում, որ դիմել այսպես քույրեր, եղբայրներ, հայ ժողովրդի հետ խոսել, այդ ինչպես ասեցիք, խորամանկ կարոշություն։ Այո։ Ես կարծում եմ, որ ԱՅՈ ԿՊ-ն ունի նաև միգուցե մասնագիտական օժանդակություն, շատ բարձր մակարդակի այդ հարցերում ուսումնասիրում են մարդկանց Հայաստանում պահվածքը, մտքերը, շարժառիթները և մշակում են այդ բոլոր ծրագրերի դրույթները, ինչպես հայերին, այսպես ասած, աստիճանաբար բերել այդ փաստի առաջ կանգնացնել, որ սա է ձեր իրադրությունը, հարմարվեք, ապրեք և այսպես եղեք։ Այսինքն, ուզում եմ ասել, որ այո, դա պայքար է, լուրջ պայքար է։ Ցավոք սրտի արևմուտքը այսօր այսպես շատ բաներ է տալիս, հիմքեր է տալիս մարդկանց մոլորության մեջ դնելու, իբրև թե Նիկոլ Փաշինյանը գործընկերն է իրենց եւ այլն։ Անկեղծ ասած, ուղիղ օժանդակում են Փաշինյանին։ Հավանաբար նույնպես ունեն այդ քաղաքական ասած վիլկա, այսինքն ընտրություն։ Ավելի վատ է Քոչարյանը և Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը, քան Փաշինյանը։ Փաշինյանից կարողանում են ստանալ ավելի ինչ-որ հնարավորություններ Հայաստանում ծրագրեր իրականացնելու, քան ենթադրում են, որ այլ դասավորության դեպքում կունենան, և փորձած տանը անփորձ մածունի այդ տրամաբանությամբ այսօր եղած կառավարությանը, օրվա կառավարությանը օժանդակում։ Դա երևաց նաև այս քաղաղության պայմանագրի հարցի շուրջ, որ ողջունեցին Ադրբեջանի և Հայաստանի
դելիմիտացիայի այսպես սկզբունքի շուրջ պայմանավորվածությունը ձեռք բերված Մոսկվա հստակեցրել Ադրբեջանի համաձայնության մասին էր ավելի շատ Հայաստանը Նիկոլ Փաշինյանը վաղուց էր այդ սկզբունքին համաձայն եւ ողջունում են խաղաղության պայմանագրի ուղիղ բանակցությունները Ալմաաթայում դա էլ տեսնում ենք որ օժանդակում է Փաշինյանը Փաշինյանը մտադիր է շանտաժ անել ամբողջ հանրությանը, ասել կամ ես եւ խաղաղություն, կամ ես մնացած բոլորը եւ պատերազմ կամ ինչ կամ բան։ Բարդ է։ Իսկապես բարդ է, այս քաղաքական պայքարը հեշտ չէ, մեր ժողովուրդը շատ է սովորեցված այն բաների, որը որ իրականում սուտ են, թե կառավարությունը սուտ կարողություններ է տանում, բանն ասել է նրան, որ ակնհայտ, այսպես ամբողջ աշխարհը գիտի, որ պետական սահմանի մասին պայմանագիր է պետք, որպեսզի սահմանի սյուներ դնել, Հայաստանում սկզբից սյուներն են դնում, հետո պայմանագիրը կկնքեն կամ չեն կնքի, եւ Կիրանցում Թաուշում կոնֆլիկտը հենց այդ առումով իհայտ եկավ, որ սա fake քաղաքականություն է, իրականում մարդկանց վտանգի տակ դնող։ Եվ այստեղ ոչ մեկ չի կարող ոչ մի բան երաշխավորել։ Մենք երկար մտածել ենք ինչ անել, ասել երաշխիքներ չկա, դե որ չկա, թող Փաշինյանը մնա կամ ինչ, դա ընդունելի չէ։ Հիմա ձեզ համոզել, որ գիտեք, հայ ժողովուրդը ինքը կոնվորոշվի, այսպես կանի, այնպես կանի, մենք տեսանք 21 թվականի քվեարկությունը եւ դա չի բնութագրում մեծամասնությանը մեր ընտրողների իբրև հասուն քաղաքական միտք ունեցող մարդկանց եւ ընդունակ են մարդիկ, վախերը շատ են, ազդեցությունների տակ ընկնելու ընդունակ են։ Բայց ես գտնում եմ, որ այդ արճակատման պետք է գնալ, այդ ընտրությունները հարկավոր են, եւ այսպես ասած դու պիտի անես այն ինչը որ կարող ես, իսկ ինչպես կլինի դա կլինի արդեն արդյունքում բոլոր մարդկանց պահվածքից ելնելու, որպես կանոն է դեպքերում ասում են ինչպես աստված կորոշի։ Ասեցի պարոն Գասյան, սակայն ինչ է պատճառը, որ մինչև այսօր, այսինքն ասկային ուժերու ճակատը, այսինքն չի ծեղորվեցավ ծեր նման օրինակի համար, գա այմը, գա ասկային ժողովրդական պեպերը, չեմ կիր մարդական եղբայրությունը ինչ պանի վրա է, սակայն բարձ է, որ այսինքն, եթե ասենք աչը, այս արդարդիչներով խոսինք, արևմտամետ ուժերը, գամ ասկային ուժերը, ինչու ծեր մեջև չի գոյացավ այսպիսի ուժեղ համակորձակտություն եւ դժբախտաբար ինչու կերտի վրա ծեր ներկայություն լավին չի կարողացակ, այսինքն գներեք, բայց փաստը որ այսինքն ասկային ուժեր դաղավին այդ ներկայությունը չունին կերտի վրա, վեց տարի է վերագրակ, որ իշխանությունը մի քիչ ավելի հանդուրժող էր քան դե նախկին եւ ամբողջ տեսակ դերություններ դված էր, այսինքն սահմաններ, այսինքն հնարավորությունը բաց էր, սակայն գներեք, բայց չի կարող ասեն ասկային ուժերը այս վիճակի մեջ իրենք իրենց բարդատրել։ Իմ մասով կարող եմ ասել, ես որպես մարդ չեմ կարող ենթարկվել այն գաղափարներին, որին որ ճիշտ չեմ համարում։ Եվ միավորվել թվանկած այդ բոլոր ուժերի հետ ինձ համար իմ տեսակետից նշանակում էր, որ Գներեք, խոսքը ցինելու մասին չի, այսինքն ասկային ճակատի կամ համա խորտակցելու մասին է բարձր։ Ոչ թե դոգմատիկ ծեվով։ Դուք ցուցանակի մասին եք ասում, ընդհանուր ցուցանակը այդպեսին է, բայց ես կոնկրետ երբեք չի միանա եւ չեմ միացել եւ դատապարտում եմ Կուր Արաքսյան ծրագիրը։ Դուք լսել եք այդ ծրագրի մասին։ Չէ, անգերձորեն։ Ազգային ժողովրդական բևեռը, ասացնած ռեժ կուսակցությունը հանդես եկան Արցախում ընտրությունների ժամանակ այդպիսի ծրագրով, որը որ ենթադրում էր ըստ էության պատերազմի ընդլայնում, ենթադրում էր մի խոսքով այն ինչը որ այսօր Ուկրաինայում ենք տեսնում։ Եվ ես այդ մտածմանը կողմնակից չեմ, որ այնինչ հայերի համար լավ է, դա օրինական է։ Գիտեք, այդ ազգային
ուժեր ասածը իրենք ունեն հետևյալ նաև կողմ։ Իրենք համարում են, որ եւ կարելի է միջազգային իրավունքը անտեսել, եթե դա քո ժողովրդի համար լավ է։ Եվ բարոյականությունը անտեսել հանուն քո ժողովրդի եւ այլն եւ այլն։ Ես այդպես այդ կանոններին չեմ ենթարկվել եւ չեմ ենթարկվում։ Իմ մասով, ինչի ես չեմ կարողացել միավորվել, ենթադրենք, որովհետեւ Բևերը, եթե գաղափարական նաեւ մյուս կողմը նայենք, միշտ ժխտել է Արցախի ինքնորոշման իրավունքը։ Եվ սա նույնպես խնդիր է եղել, ինչու ես չեմ կարողացել համամիտ լինել այդ կարծիքի հետ, որ Արցախի հարցը կարելի է լուծել թեկուզ իօքուտ Հայաստանի առանց արցախցիների կամքի դրսևորման, հա, ինչ որ այլ եղանակներ։ Իմ տեսակետից այսօր այդպես է լուծված Արցախի հարցը, պարզապես իօքուտ մյուս կողմին։ Բայց կներեք, ես ինչ որ լսած եմ, այսինքն իրենց ոչ այն է, որ Արցախ Հայաստանի մարզ է, երկու հանրապետություն ունենալը, դե դա նշանակում է, որ Արցախը դեսանք, որ սկսան Հայաստանի մեջ ասելու, որ ցուցարարությունը մեծ մասը Ղարաբաղցի են, այսինքն այդ մեկը նշանակում է, այո, դա նշանակում է քել միջազգային հանրության ըստիս երեսին եւ համարել, որ կարելի է անեքսիա ենթարկել Արցախը, հայտարարել դա միակողմանի հայտարարել Հայաստանի մարզը եւ վերջ։ Ասել ԱՄՆ-ին, Ֆրանսիային, դուք ձեր առաջնորդությունը, ձեր միջնորդությունը Արցախի հարցում դա հիմարություն է, մենք ստեղ որոշել ենք առանց ձեզ այսպես անել, գնացեք ինչ ուզում եք արա։ Ես հիմա կոպիտ եմ ասում։ Հասկանալի, այո, բևերի բարակային։ Համամիտ չեք։ Ես չեմ համաձայնել դրանք, ես միայն ասել եմ, չես օգեմ, ես միայն գեոմերը, ես գաղություն իմ համաձայնել դրանք։ Ես ձեզ բացատրում եմ, կամ կարմիր գծեր պիտի ունենա քաղաքական միտքը, ոչ թե կարմիր գծեր, այլ սահմաններ, ինչ կանոններով ես խաղում։ Բարձրացնել հայրենասիրության դրոշը եւ ասել, մեզ համար ամեն ինչ թույլատրելի է, որովհետեւ հանուն հայրենիքի ցանկացած բան կարող ես անել։ Ցանկացած, այսպես ասած, գործողությունը բան է, այսպես արդարացված։ Արդարացված։ Չէ, դա գաղափարախոսություն է որոշակի։ Ազնիվություն կա այդ մարդկանց մեջ, շատ հարգում եմ նվիրվածությունը մեր հայրենիքի պաշտպանելու հարցում եւ այլն, բայց քաղաքական մտքին ենթարկվել չեմ կարող, այդպիսի քաղաքական մտքին ես։ Իրենք են պատրաստ չեն փոխել իրենց քաղաքական մտքերը։ Այդ հանգամանքը իմ մասով անկեղծ ձեզ ներկայացրեցի։ Ինչու չեն միանում Արույր Հայրիկյանը ԱԺԲ-ի հետ։ Ես ասեմ, 21 թվականի ընտրություններում մենք ստեղծեցինք ազատ հայրենիք դաշինքը։ 5 ուսակցություններ մտան եւ բանակցում էին բոլորի հետ, որ դա լինի մեծ ժողովրդի ուզած միավորումը, ձեր ասած այդ ազգային բոլոր ուժերի եւ այլ։ Եվ չստացվեց, ինչու չստացվեց։ Միայն խոմ նրա համար չի, որ մենք այսպես ես անձամբ անկարող դուրս եկ։ Ես այդ բանակցությունների մի կողմն եմ, բայց այն բանակցությունների մյուս կողմը իրենք են, չէ՞։ Իրենք էլ չուզեցին դրան գնալ։ Անկեղծ լինեք, ես ոչ մեկին չեմ մեղադրում, բայց ինձ էլ մի մեղադրեք։ Չես, մեն հարցի մեղադրելու հարց չի գայում գոմես։ Ես բարձրաց հարցում, ես միշտ ասում արդեն դերակացի անգերձորեն։ Ես աս այդ կայ մարմոսը։ Ես միշտ փորձել եմ միավորել, միշտ փորձել եմ միավորել, եթե չի ստացվում ընդհանուր բանի շուրջ, գոնե կոնկրետ ինչ որ կարծիքա բաների շուրջ եւ այլն, եւ գտնում եմ, որ համագործակցության եզրեր կան, եղել են, միշտ կան, որովհետեւ մարդկային նորմալ հարաբերությունները պահպանված են։ Ես չեմ համարում մոլորություն ԱԺԲ-ի կողմնակիցների գաղափարները, դա իրենց քաղաքական գաղափարն է, ընդունում եմ եւ չեմ քննադատում, բայց ես ասում եմ, ինչի ես դրան չեմ ենթարկվում։ Հասկանալի։ Իսկ Պարույր Հայրիկյանի մասով կարող եմ ասել, որ Պարույր Հայրիկյանը մեծ աշխատանք է տանում մեր երկրում ուժերը միավորելու։
գործիչներին միավորելու։ Հաճախ ես իրա հետ համաձայն չեմ լինում, երբ որ ինքը նույնիսկ պատրաստ է այնպիսի վարկաբեկված քաղաքական գործիչներին ներառել որևէ քաղաքական գործընթացի մեջ, որը որ իմ կարծիքով այդ միավորումը ավելի վատ կլինի, քան այդ միավորումը չլինի։ Բայց իրա մոտ բացարձակ ժողովրդավարության մոտեցումներ կան, ինքը հարգում է նաև իր հակառակորդներին և նրանց ձայն տվողներին։ Եվ ասում է միշտ ինձ Անդրեաս, եթե դու ժողովրդավարություն ես իսկապես հարգում, դու պիտի հարգես բոլոր ընտրողներին և իրենց ընտրությունը։ Եվ հասկանաս և նրանց, ովքեր որ Քոչարյանին են ձայն տալիս և հարգանքով վերաբերվես, և նրանց, ովքեր որ Սերժին են ձայն տալիս, և քո քաղաքական հակառակորդներին, նույնիսկ թշնամիներին, ովքեր որ ձայն են տալիս, պատճառներ ունեն։ Ժողովրդավարությունը դա հարգանքն է յուրաքանչյուր անհատի քաղաքական ընտրության։ Եվ ես փորձում եմ իմ մեջ, ես շատ շնորհակալ եմ Պարուրին որպես մի գործչի, որը որ այդ քարոզը Հայաստանում ամեն օրվա ռեժիմով տանում է։ Հասարակ շփման մեջ, սեղանի շուրջ ինչ որ մի հավաքի ժամանակ, տոնական թե քաղաքական հարթակներում այդ ամենը պետք է ասել, որ Հայրիկյանը միշտ տանում է։ Ինչու չի ստացվում նաև իր մոտ իմ կարծիքով այն է, որ ինչպես ասեցի, երբ որ պատկերացումները նպատակների շուրջ այդքան էական տարբեր են լինում, մասնակիցները տարբեր ձևով են գնահատում կարողությունները, մեծ ամասնությունը, մի գաղտնիք էլ ասեմ, անզորության բանով են տարապում այդ բազմիցս պայքարել ենք, ոչինչին չենք հասել եւ այլն եւ այլն։ Դա շատ դժվար է լինում նույնիսկ հավաքելով մարդկանց մի սեղանի շուրջ, հետո մյուս փուլը, երբ որ մի քանիսը ստիպված են լինում բոլորին համոզեն, որ պայքարը շանս ունի։ Այսօր ես շատ բարձր եմ բագրած այդ ֆազանի առաքելությունը գնահատում, որովհետև չլինելով կողքին, չմասնակցելով դրա կազմակերպմանը եւ այլն, գիտեմ ինչ բաներով պիտի անցներ այդ նախաձեռնությունը, ինչքան չէ, ոչ մի բան չի ստացվի, իմաստ չունի, հարկավոր է գնալ այնտեղ բանակցել մեջքի հետևից, բան մյուս այդ նմանատիպ բաները միշտ ուղեկցում են մեր քաղաքական, այսպես, եթե դրան պատրաստ չես, եթե դրա հետ չես կարա համակերպվես, Հայաստանում քաղաքականության մեջ գործ չունես, պիտի լսես, բոլորին լսես, բոլորին ընդունես այնպիսին, ինչպիսին կան, բոլորի հետ միշտ պատրաստ լինես առողջ համագործակցության, բայց եւ հարկավոր է նայել ժողովրդի հետ ինչ է կատարվում։ Ժողովրդի կարծիքը ընտրություններից ընտրություն փոխվում է, քաղաքական հասարակական գիտակցությունը փոխվում է, ընդ որում շատ արագ, հարցումները եւ այլն դա բացահայտում են եւ մյուս։ Եվ ես դրա համար գտնում եմ, որ դա երկար ճանապարհ է, բայց ճանապարհը կանցնի նա, ով որ գնում է, ով որ տեղում կանգնել է, ինքը կմնա տեղում կանգնած։ Եվ դրա համար այդ մոտեցումը նույնպես միշտ զգտում է ստեղծում ուժերը միավորել, գտնել բաներ, բայց կրկին եմ ասում, մեկ դաշինքի կամ մեկ ուսակցության անունով հանդես գալը նաև ենթադրում է կարգապահություն, որ գաղափարին պիտի բոլորը ենթարկվեն։ Այսօր Հայաստանում այնքան մեծ է այդ գաղափարի ընկալումը, մեկը այսպես է հասկանում, մեկը այնպես է հասկանում, մեկի, այսպես ասած, մոտեցումը, ինչպես ասեցի, հայրենասիրական այն է, որ ինչը որ Հայաստանին լավ է, դա ճիշտ է, անկախ նրանից դա միջազգային օրենքի մեջ տեղավորվում է, չի տեղավորվում, ինչ է ենթադրում, ինչ արձագանք է ենթադրում ուրիշ պետությունների կողմից, ընթացիկ վիճակի հետ ինչպես է, այսպես ասած, հաղորդակցվում եւ այլն։ Սկսած այդտեղից բացարձակ հայրենասիրություն, այսպես անվանեմ դա, եւ վերջացած այն մյուսներից, որոնք որ ասում են ցանկացած քայլ, որ մենք անենք այս ռուսական ազդեցություն
ցունից դուրս գալու համար մեր ժողովրդին կբերի ոչնչացման, վտանգների եւ այլն։ Դա մի ծառայող այլ վախկոտ տեսակետ է ըստ իս, որ եկեք զգուշավոր լինենք, ոչ մի բան չանենք, թող ուրիշները անեն, սպասենք այնտեղ մինչև պատերազմը ինչ կլինի, Ռուսաստանի հետ